Մեր եթերը շարունակում ենք տեսակապով։ Մեզ է միացել քաղաքագետ, Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիա և իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը։ Բարև ձեզ, պարոն Օրդուխանյան։ Բարև ձեզ։ Հենց նոր մենք տեղեկություն ստացանք, որ փաստացի Կիրանցի բնակիչները Տավուշի մարզպետ Հայկ Ղալումյանի հետ հանդիպումից հետո բացել են Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը։ Սակայն փաստորեն ստացվում է, որ որևէ նոր խոստումներ նրանց մարզպետը չի տվել, ուղղակի ամրագրվել է այն, ինչի մասին պայմանատություններ է եղել, և փաստացի Կիրանցից այդ երկու տունը, որի մասին խոսում է կառավարությունը, անցնելու է Ադրբեջանին։ Ըստ ձեզ, ինչի մասին կարող էին այդ խոսակցության ժամանակ խոսել, ընդհանուր տրամաբանությունը, հա, Տավուշի մարզում, որ Կիրանցիները բացեցին ճանապարհը, եթե նրանց պահանջները որևէ լուրջ մոտեցում չեն ստացել, չեն արժանացել։ Մենք չենք կարող այսպես վստահաբար պնդել, որ այդ պահանջներին, Կիրանցիների ուղված պահանջներին գործնական լուծումների առաջարկներ չեն արվել։ Ինչու եմ սա ասում, որովհետև ակնհայտ է, որ կառավարությունը հանձնարել է հասցեագրելով այդ խնդիրները դրանց համար գործնական լուծումներ փնտրել։ Եվ եկեք հարցին մի կողմանիորեն չնայենք, այո, բնական է, որ բնակչության մոտ դժգոհություններ առաջանալու են, և միևնույն ժամանակ նաև այդ դժգոհությունները որոշակի գործողությունների կարող են վերածվել, բայց քանի որ շատ արագ հարցը այս ստեղության քննարկվելուց հետո ճանապարհը բացվել է, սա նշանակում է, որ բնակչության խնդիրների և մտահոգությունների հետ կապված իրատեսական, այսպես ասենք, լուծումներ են քննարկվել։ Եվ եկեք հարցին նայենք նաև մյուս կողմից, եթե երկու տուն պետք է անցնի տարածքի մասով, հա, ադրբեջանական, այսպես ասենք, սահմանից ներս, ապա չմոռանանք, որ նաև ըստ այս նույն սահմանազատման, այս նույն հատվածի սահմանազատման, մոտ 25 հեկտար հողատարածք էլ վերադարձվում է հենց նույն Կիրանցին, այսինքն այստեղ հարցը երկու կողմ ունի, և հավանաբար կառավարությունը հասցեագրել է այս հարցը, և այն բնակիչները, որոնց տները անցնելու են Ադրբեջանի սահմանից ներս, նրանց համար կարծում եմ, որ կացարանի խնդիրները կարգավորվելու են շատ արագ։ Հավանաբար սա հաշվի առնելով էլ բնակիչները որոշել են, որ ճանապարհը պետք է բացեն և չխոչընդոտեն միջպետական ճանապարհով ըստ էության այս կոմունիկացիայի կազմակերպմանը։ Տավուշից տարբեր ԶԼՄ-ներ ըստ իրենց օրիենտացիայի, այսպես ասեմ, ըստ իրենց տերերի, պահանջների և պատվերների տարբեր ինֆորմացիա են տալիս, տարբեր տեղեկատվություն են տալիս։ Իրականում Տավուշում տրամադրությունները ընդհանուր առմամբ, հա, մարզում, ես գիտեմ, որ դուք անմիջական կապի մեջ եք, ըստ ձեր բնորոշմամբ, ինչպեսի տրամադրություններ են այսօր։ Այս գործընթացի մեկնարկի առաջին օրերին որոշակի լարվածություն և տեսլականի որպես այդպիսին բացակայություն կար, բայց քանի որ արդեն կոնկրետ հատվածներում սահմանազատումը կատարվել է, և օրինակ Ոսկեպարի հատվածում ըստ այդ տարբեր քաղաքական շահեր սպասարկող լրատվամիջոցների այն բնորոշումները, որոնք որ կային, թե ճանապարհն է անցնելու, Ոսկեպարի եկեղեցին է անցնելու Ադրբեջանին, դրանք տեղի չեն ունեցել, սա ցույց է տալիս, որ այսպիսի խոսույթի բորբոքումը եղել է արհեստական, և առնվազն Ոսկեպարի և Բաղանիսի հատվածում մենք այսօր բնակչության շրջանում լարվածություն չենք նկատում, և ստացվում է այնպես, որ սահմանազատումը նաև որոշակի հանդարտություն է բերել այս հատվածում, այսպես ասենք, հույզերին, որոնք բորբոքվում են տարբեր քաղաքական ուժերի կողմից։ Մի փոքր խտրահարույց է մնում Կիրանցի հատվածը, որովհետև տարբերություն մյուս բնակավայրերի, այստեղ նաև, ինչպես երեկամտանգության խորհրդի քարտուղարը նշեց, այսպես հա, 4 միավոր անշարժ գույք ըստ էության բնտուն էր այնտեղ, և ավտոտնակի մասին նշվեց, և այլ միավորներ անցնում են Ադրբեջանի վերահսկողությանը, բայց կրկնում եմ, որ վերադարձում է նաև 25 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող, որը հենց այդ գյուղի բնակիչներն էլ իրենց
գյուղատնտեսական աշխատանքների կազմակերպման համար զրկված են եղել մոտ 30 տարի, այսինքն այստեղ սահմանազատումը բնականաբար ենթադրելու է նաև որոշակի փոփոխություններ, եւ այս մասին ի սկզբանե նշվել է, բայց եկեք չմոռանանք, որ գալու է ստեղծյալ նաև որոշակի շրջան, երբ նմանատիպ խնդրի առջև հայտնվելու է նաև Ադրբեջանը, եւ իրենց բնակավայրերի մասով ստացվում է, որ սահմանազատման դեպքում նրանք էլ կարող են նմանատիպ խնդիրների բախվել, այնպես որ սա երկու կողմանի process է, եւ հավանաբար բնակչությունը ինքն էլ արդեն համոզվում է, որ սահմանազատումը այնուամենայնիվ որոշակի կայունություն է բերում եւ ավելի լավ երաշխիքներ կարող է անվտանգության ստեղծել հենց տեղի բնակչության համար, քան այդ սահմանի բացակայությունն է, որը որպես շփման գիծ է ըստ էության գործել։ Այսինքն, եթե կա սահման, գործում է միջազգայինորեն սահմանի անխախտության սկզբունքը, եւ ըստ էության Ադրբեջանը հասկանում է, որ սահմանազատման դեպքում այս կոնկրետ հատվածից են կող իր պետության տարածքը չէ, եւ այս պարագայում խախտելու հավանականությունն էլ բավականին նվազում է, ասվածի ապացույցը գործնական հետևյալն է, հիշեցնեմ Սյունիքի եւ Վայոց ձորի որոշ հատվածներում մասնավորապես Ջերմուկի երբ ներխուժումները եղան ադրբեջանական մեր սուվերեն տարածք, այստեղ սահմանազատում իրականացված չէր, հետեւապես սահմանի անխախտության սկզբունքը անտեսվեց, եւ այսպիսի փաստարկով էլ ըստ էության Հայաստանի դեյյուրե դաշնակիցները որևէ քաղաքական գնահատական չհնչեցրեցին սահմանի խախտման վերաբերյալ, բայց քանի որ տաբուշի կոնկրետ հատվածներում արդեն սահմանը զատված է, պարզ է, որ այս պարագայում Ադրբեջանը որևէ կերպ այդ սահմանը խախտել այլևս չի կարող, այսինքն նման խախտումը երբևէ լեգիտիմ համարվել չի կարող։ Տեսեք, պարոն Օրոխանյան, դուք էլ նշեցիք ձեր խոսքում, որ 25 հեկտար փաստացի մենք հետ ենք ստացել Ադրբեջանից տարածք, բայց արդյոք ավելի ռացիոնալ չէր լինի, ասենք, այդ տարածքները ուղղակի փոխանակվեին, հա, ու այդ տները այդ մարդկանց չանցներ Ադրբեջանին, իսկ Ադրբեջանը մեզ այդ տարածքները չտար։ Որպեսզի այս խնդիրը ավելի հարթ ձևով լուծվեր, ի՞նչն է ձեզ պատճառը, որ այդպես չի արվում, եթե մենք փաստացի ունենք տարածք, որը կարող ենք փոխանակել, բայց չենք փոխանակում։ Խնդիրը որտեղ է։ Խնդիրը, ըստիս խնդիրը հետևյալն է, քանի որ երեկ էլ հայտարարեց այդ մասին, որ հստակ քարտեզը արդեն գոյություն ունի սահմանազատման, այսինքն երկու կողմից համաձայնեցված քարտեզը, եթե օրինակ այդ քարտեզի մի հատվածում պատկերացնենք նախադեպով, հա, այդպիսի փոփոխություն է տեղի ունենում, ապա դա կարող է որպես նախադեպ օգտագործվել, օրինակ այլ հատվածներում էլ ենթադրենք, որպեսզի Ադրբեջանը հետ չքաշվի այն տարածքներում, որտեղ ինքը ներխուժել է։ Այսինքն, եթե ընտրվում է կոնկրետ քարտեզ, որ դրանով պետք է արվի, երկու կողմից էլ այդ քարտեզի ըստ էության նշված կոորդինատներին պետք է հետևեն, եւ սա իրականում ավելի լավ մոտեցում է, որովհետեւ այս քարտեզով մենք շատ ավելի ստանալիք ունենք Ադրբեջանից, քան պետք է նրանց տանք, նրանց վերահսկողության տակ անցնի, եւ ես կարծեմ, որ այս հանգամանքի հաշվառումով է, որ այնուամենայնիվ այս հատվածում որոշվել է չխախտվել, չխախտել պայմանահարվածությունները, որ հետո Ադրբեջանը չունենա փաստարկ եւ հիմնավորում, որ տեսեք, եթե այնտեղ փոփոխել են օրինակ այս մի տարածքը մյուսի հետ, ապա եկեք այլ հատվածներում էլ այս նույն մոտեցումը կիրառենք։ Բայց այստեղ կա նաև անկլավների խնդիր, եւ եթե այս դրամաբանությամբ մենք առաջ շարժվենք, չնայած անկլավների հարցը թողել են, որքանով ես հասկանում եմ, ամենավերջում, սահմանազատման վերջում, այդ դեպքում մենք ստանալու ենք Արծվաշենը եւ հանձնելու ենք Տիգրանաշենը եւ Վերին Ոսկեպարը, ինքը ինչը մեզ համար ընդհանրապես ընդունելի չէ։ Արդյոք սա վտանգ չէ մեզ համար։ Տեսեք, խնդիրն այն է, որ անկլավների հետ կապված, ինչպես հայտարարվում է, իրավական լեգիտիմ միջազգային ուժ ունեցող փաստաթղթեր գոյություն չունեն։ Եվ եթե այդպեսի կլինեին, ես վստահ եմ, որ Ադրբեջանը այս փուլում էլ ներառելու էր ըստ էության այդ ամենը, որպեսզի ավելի առնվազն քաղաքականապես Հայաստանի դիրքերը ավելի թույլացներ եւ մեզ ավելի մեծ ճնշումներ պարտադրել։ Բայց քանի որ այս ընդունված քարտեզներով կոնկրետ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի զատման հարցում անկլավներ չկան, սա նշանակում է, որ անկլավների հետ կապված իրավական կարգավորումները լեգիտիմության այն ուժը չեն ունեցել, որպեսի պրոցեսում ներառվեն։ Այնուամենայնիվ, ենթադրեք, գալիս է այն իրավիճակը, երբ անկլավների թեման դառնում է արդիական, եւ ենթադրենք Ադրբեջանը ինչ որ հիմք է փորձում դրա համար բերել լեգիտիմ, սա պետք է պարզապես միջազգային լուրջ փորձակնության ենթարկվի եւ որոշվի տվյալ
այսինքն փաստաթղթի իրավազորությունը որքանով է այսօր վալիդ այս իրականության մեջ։ Իսկ նույնիսկ եթե ենթադրենք այդպիսի վատթար սցենար, ապա այս պարագայում վստահ են, որ արդեն Հայաստանը պնդելու է, որ եկեք այն անկլավները այն ձևով, ինչպիսին որ կա, Ադրբեջանի և Հայաստանի վերահսկողության տակ նույն ձևով է թողենք, որովհետև սա կլինի շատ ավելի խելամիտ լուծում, ասեմ ինչու, որովհետև եթե ենթադրենք Ադրբեջանը վերադարձնում է Հայաստանին այսպես պայմանական ասած անկլավ, ինքը այդ անկլավ մուտքի հնարավորություն ուղղակի չի ունենալու և անկլավ հասնելու համար ինքը Հայաստանի Հանրապետության այսպես արդեն սահմանազատված հատվածից պետական սահմանը պետք է անցնի և սա շատ այսպես անիրատեսական բան է դառնում, նաև ենթադրենք այդտեղ որևէ գործունեություն ծավալելու կամ բնակչություն վերահաստատելու իմաստով, և ես կարծում եմ, որ այսպիսի սահմանազատումը, այսինքն կոնկրետ այդ հատվածներում, օրինակ ոսկե պարում արդեն ավարտվել է, այս խնդրի կարգավորումը տանելու է անկլավների փոխանակման ճանապարհով և ոչ թե փոխադարձաբար մեկը մյուսին անկլավը վերադարձնելու տրամաբանությամբ։ Երեք Կիրանցում տեղի ունեցավ միջադեպ Հայաստան Դաշինքի պատգամավորներից մեկի և լրագրողի միջև, իդեպ երկուսն էլ ներկայացնում են ընդդիմադիր դաշտը, ես չգիտեմ լրագրողը ինչպես կարող է ներկայացնել ընդդիմադիր կամ իշխանական դաշտը, բայց այնուամենայնիվ ունենք ինչ ունենք, ինձ հետաքրքրում է այս ոչ թե այս միջադեպը, այլ արտահայտությունը, որը արեց այդ պատգամավորը, նա ասաց, ուղղակի ինչ եք ուզում, ուզում եք Կիրանցը սարքել Արցախ 2, ըստ ձեզ այս արտահայտությունով ինչ էր նա ուզում ասել, և արդյոք սա չի նշանակում, որ հենց ընդդիմության ներսում չկա միասնական կարծիք իրենց գործողությունների մասով, թե ինչի կարող է բերել այս շարժումը, որը ուղղված է սահմանազատման դեմ։ Սա առաջին հերթին ցույց է տալիս, որ առնվազն Կիրանցի հատվածում ընդդիմության միջև դիրքորոշումների առումով քաղաքական կոնսենսուս գոյություն չունի։ Եվ դա միևնույն ժամանակ ցույց է տալիս, որ այն գործընթացը, որը գեներացվել է պատճառաբանելով, որ սահմանազատման արդյունքում մենք միայն զիջումներ ենք ունենալու, այս թեզերը կեղծ էին, հետևապես այս թեզերի հիման վրա Հայաստանի Հանրապետությունում լուրջ քաղաքական շարժում գեներացնել ուղղակի հնարավոր չէ։ Եվ ըստ էության խորհրդանական ընդդիմության խմբակցության պատգամավորը, որը նաև տեղացի է ծնունդով, ինչպես պարզ դարձավ, ինքը շատ ավելի լավ է պատկերացնում նաև ներսից ծանոթ լինելով ներքին խոհանոցին, թե ինչպիսի նկարտումներ և նպատակադրումներ են եղել, օրինակ, ի սկզբանե այդ քաղաքական պրոցեսը գեներացնելու, հա, նպատակների միջև, և սա ցույց է տալիս խոշոր հաշվով, որ սա ոչ թե արտակուստ, այսպես ասենք, իսկապես ճշմարտության այն շարժումն է, որի մասին որ խոսվում է, այլ այսբերգի երևացող կողմում հոգևորականի կերպարով ներկայացող անձն է, որը խոսում է ճշմարտությունների մասին, բայց այսբերգի չերևացող հատվածը, որը շատ ավելի խորն է և ծավալում է, դրանում կանգնած են հստակ քաղաքական ուժեր, հստակ քաղաքական նպատակադրումներով։ Ես կարծում եմ, որ պատգամավորը ըստ էության բացահայտեց այսբերգի խորքը այս պարագայում և այն ռիսկերը, որոնք կարող են իրականում առաջանալ։ Հավանաբար սա այդ խնդիրը, որ նաև համեմատություն արվեց, որ իրական, այսպես ասենք, քաղաքական շահերը չեն բացառի նաև Արցախ 2-ի սցենարը, և հավանաբար այստեղ նաև մի փոքր նյարդերը տեղի տվեցին, և ես ամեն ինչ այդ ներքին խոհանոցի ջրի հետ դուրս եկավ։ Երեք Բագրատ արքիեպիսկոպոս Գալստանյանը հանդիպել է Հայազգային կոնգրես կուսակցության փոխնախագահներին, որևէ տեղեկատվություն չկա, ինչի մասին են նրանք խոսել, մինչ այդ հանդիպել է տարբեր այլ քաղաքական ուժերի ներկայացուցիչների հետ, ԵՊՀ-ի դասախոսների հետ, նույնիսկ 50 դասախոս իրենց աջակցությունը հայտնեցին այդ շարժմանը։ Նպատակը որն է ձեզ այս հանդիպումների։ Նախ ես կուզեմ մենք երևույթին, այսպես է, քաղաքագիտորեն անդրադառնանք, սա քաղաքական պրոցես է, բայց սա շարժում չէ, որովհետև շարժումները իրենք ունենում են մեծ սոցիալական բազա և հստակ գաղափարախոսություն։ Գուցե կար հավակնություն այս գործընթացը շարժման վերածելու, բայց այնուամենայնիվ այս գործընթացը շարժման չի վերածվում, և հստակ է
որ քանի որ գաղափարախոսական հենքը բավականին թույլ է եւ սոցիալական բազայի կողմից աջակցությունը նույնպես, այստեղ բացառապես խմբային քաղաքական շահեր են երևում, քանի նույն գործընթացը առաջնորդող կերպարը ինքը խորհրդակցում է հենց անդիմադիր ուժերի ներկայացուցիչների հետ, հիմա տեսնում ենք նաև արտախորհրդարանական որոշ անդիմադիր ուժերի հետ, բայց եթե իրական մտահոգությունը իսկապես այսպես պետական, մեր պետական շահերն են, ապա ես կարծում եմ, մինչ այս գործընթացը սկսելը լավ կլիներ մի հատ խորհրդակցեն իշխանության ներկայացուցիչների հետ, հասկանալու համար, թե այդ հավանական քաղաքական պրոցեսը, որոնք իրենք անվանում են ճշմարտության շարժում տարբեր լոզունգներով, դա որքանով է Հայաստանի Հանրապետության կայունությունը խաթարում այս խրում վիճակում եւ արդյոք դա նպաստում է Հայաստանի Հանրապետության արտաքին մարտահրավերների հաղթահարմանը։ Եթե այս հարցադրումները լինեն, մենք կհասկանանք, որ մղումները իսկապես ազնիվ են եւ դրանց տակ միայն քաղաքական շահեր թաքնված չեն։ Տեսեք, Բագրատ Գալստանյանը հայտարարում է, որ լինելու է հերթական մեծ հանրահավաքը, ասդարարում է, որ լինելու է այդ հանրահավաքը եւ ասում է, որ այդ հանրահավաքի ժամանակ նու գաղափարի մասին չի խոսում, գաղափարախոսության մասին չի խոսում, բայց հայտարարվելու է եւ ասդարարվելու է ճանապարհային քարտեզ, գործողությունների ճանապարհային քարտեզ։ Այսինքն, ես որքանով ես հասկանում եմ այն մասին, թե ինչպես են այդ շարժման մասնակիցները տեսնում, օրինակ նույն սահմանազատման խնդրի լուծումը, եթե նրանք դեմ են դրան, այլ խնդիրների լուծումը, հայ-ադրբեջանական կարգավորումը, ըստ ձեզ այս շարժումը ի վիճակի ունի այդպիսի պոտենցիալ եւ հնարավորություններ նոր սկզբունքային նոր քաղաքական մոտեցումներ ձևավորել եւ առաջարկել մեր հանրությանը, որոնք այլ ընտրանք կլինեն իշխանական մոտեցումներին։ Այսօր որևէ իրատեսական հիմք սահմանազատման վերաբերյալ եւ իրավականորեն հիմնավորված չի կարող գոյություն ունենալ, բացի այն հրճակագրից, Ալմատայի հրճակագրից, որի հիման վրա, ինչպես նշվում է եւ նաեւ միջազգային կոնսենսուսով անցկացվում է երկու պետությունների միջև սահմանազատման պրոցեսը։ Մենք ինչ խոսույթի շրջանառում ենք տեսել, մենք լսել ենք նույն շարժման այսպես է առաջնորդի կողմից, որ ինքը ռևանշիստ է, հետո հայտարարվել է, որ սա չակնկալիքների շարժում է, ասվել է, որ ոսկե պարով պետք է հասնել Բաքու եւ այլն եւ այլն, այսինքն սրանք անիրատեսության դաշտում են եւ ռեալ պոլիտիկի հետ կապ չունեն, բացառապես հանրության հույզերը բորբոքելուն են ուղված, բայց քանի որ արդեն բազմաթիվ դեպքերով ակնհայտ է դարձել, որ շրջանառվող խոսույթը իրականում իր հիմքի մեջ կեղծ է, մենք այս գործընթացին լայն հանրային աջակցություն այնուամենայնիվ չենք տեսնում եւ հերթական հուշկու հանրահավաքի նախաձեռնումը, եթե նույնիսկ այդպիսին լինի, հավատացած եղել, դա նույնպես լինելու է իրավիճակային, որովհետեւ հնարավոր չէ քաղաքականության մեջ process հաջողել, եթե այդ process-ը տարբեր ինտենսիվություններով եւ ժամանակավոր դրսեւորումներ ունի։ Ինչի մասին է խոսքը? Խոսքը այն մասին է, որ վերցնենք մայիսի 9-ի հանրահավաքը, որը մեծաթիվ էր, դրվեց պահանջ, այդ պահանջը կատարչած չէ, վերջնագիրը։ Այո, այդ վերջնագիրը վերախմբագրվեց, այսպես ասեմ։ Հետո փորձեցին մեթոդները փոխել եւ գնալ ավելի լոկալ բողոքի դրսևորումներ։ Այս ամենը իհարկե ներկայացնում որպես համերաշխություն, բայց մենք տեսնում ենք իրականում հակադարձող էֆեկտ, թշնամանք, ատելություն, բախում քաղաքացիների միջև նույնիսկ, եւ այս ամենը ինչ է ցույց տալիս, որ կեղծ խոսույթը այնուամենայնիվ իրական շարժում գեներացնելու պոտենցիալ չունի։ Սա արվում է վերբալ եւ վիզուալ էֆեկտը ապահովելու համար, եւ քանի որ արդեն շատերին է ակնհայտ, որ այս քաղաքական գործընթացը ինքը գնում է դեպի մարման փուլ, խնդիր է առաջանում այս գործընթացը ուղղակի ցույց տալու, որ կենսունակ է, եւ սա է պատճառը, որ նախատեսվում է նաեւ, այսպես ասած, հաջորդ
բազմամարդ հանրահավաքը, կարող է և դա ստացվի, մենք մեթոդները արդեն տեսել ենք, թե ինչպես է արվում, բայց այդպիսի հանրահավաքը կրկնում է վստահաբար Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իրողությունները փոխելու վրա որևէ ազդեցություն ունենալ չի կարող։ Ես շատ կարևոր դիտարկում, պարոն Օրդուխանյան, դուք էլ նշեցիք, որ Բագրատ Գալստանյան իր խոսքում նշել է, որ ոսկեպարից է բացվում ճանապարհը դեպի Արցախ։ Սա կարելի է որակել որպես ռևանշիստական հայտարարություն։ Այստեղից շատ կարևոր հարց է ծագում. Արդյոք մեր երկրու ներսում, մեր հասարակությունում կա ռևանշիզմի պահանջ, արդյոք մեր հասարակությունը ձգտում է ռևանշիզմի, և արդյոք, ցավալի բաներ եմ խոսում, բայց այնուամենայնիվ, այսօր մենք երազում ենք նորից պատերազմ սկսել և վերադարձնել Լեռնային Ղարաբաղը, վերադարձնել Արցախը։ Մենք դրան պատրաստ ենք որպես հասարակություն, և ձեր կարծիքով Բագրատ Գալստանյանը իրականում այդ կարծիքի է, որ մենք դրան պատրաստ ենք։ Ես պատասխանեմ հասարակության մասով, որովհետև անհատի կարծիքը լավ կլինի, որ ինքը հնչեցնի, ասեմ հետևյալը, մեր հասարակությունը այնուամենայնիվ իրատեսորեն է նայում այն խնդրակարգին, որը այսօր կա, և վստահաբար հասկանում է, որ խաղաղության օրակարգը շատ ավելին է պետության կայունությունը, Հայաստանի Հանրապետության կայունությունը ապահովելու համար, քան նոր պատերազմի հրահրումը կարող է լինել։ Այստեղ ուղղակի այս շարժումը վկայակոչելով Արցախի վերադարձի խոսույթը փորձում է Հայաստանում բազմահազար արցախահայերի հույզերը քաղաքական նպատակներով օգտագործել և այդ շարժման, գեներացման մեջ դարձնել որպես գործիք, և կարծում եմ, սա է հանգամանքը այսպիսի խոսույթի շրջանառման, իրենք են այնուամենայնիվ վիրատեսորեն գիտակցում են, որ այս մեթոդներով Արցախ վերադարձ դժվար թե ստացվի, և ավելի լավ է այս հարցը տեղափոխել տարբեր միջազգային հարթակներ, այսինքն ռեսուրսները կենտրոնացնել այս ուրեմն պրոցեսների վրա միջազգային տարբեր հարթակներ, որը մշտապես թույլ կտա նաև Ադրբեջանի նկատմամբ ազդեցության լծակները պահպանել, խոշոր հաշվով Ադրբեջանը էթնիկ զտում է իրականացրել, և եթե մենք կարողանանք հասնել միջազգային հարթակներում այս հարցի ամրագրմանը, հետևապես սա լինելու է հավելյալ ազդեցության լծակ Ադրբեջանի վրա, և բնականաբար նաև այս հանգամանքը կարող է օգտագործվել նրա նոր նկարտումները զսպելու տեսանկյունից։ Լավ կլիներ, որ Արցախը, արցախահայությունը ըստ էության կենտրոնանար այս խնդիրների լուծման հեռանկարի վրա, և Հայաստանի Հանրապետությունում չներառվեր, այսպես ասենք, տարբեր քաղաքական պրոցեսների այն կեղծ խոստումներով, որ եթե Հայաստանը իշխանության փոփոխություն տեղի ունենա, իրանք հաջորդ օրը վերադառնալու են, և Արցախում առանց ադրբեջանական վերահսկողության շարունակելու են իրենց կենսագործունեությունը։ Ցավոք սրտի իրողություններն այսօր այլ են, և մենք պետք է իրական խնդիրները պատկերային խնդիրների հետ չշփոթենք։ Պարոն Արդուխանյան, ինձ մնում է միայն շնորհակալություն հայտնել ձեզ ձեր ծավալուն և հիմնավոր պատասխանների համար։ Խնդրեմ։ Մեր հյուրն էր քաղաքագետ, Գիտությունների ազգային ակադեմիայի փիլիսոփայության, սոցիոլոգիայի և իրավունքի ինստիտուտի տնօրեն Էմիլ Օրդուխանյանը։ Մենք կվերադառնանք տաղավար կարճ դադարից հետո։